Եղիշե Չարենց, Արփիկին, Իզաբելային, Նավզիկե, իմ ամենաչքնաղ երկը։ Նայադների նման կարոտներիս ձայնով կանչում է ինձ, խոստանալով սիրո անհատնելի հմայք, և թողնելով մորմոք, և կորստի կսկից։ Մանկությունից անդարձ իմ օրերում անցած, տարիներիս կարմիր ավազի մեջ, ինձ թվացել է միշտ, որ կարոտիս կարճած, ինձ սպասում է իմ Նավզիկեն։ Նախ կարոտի նման դեռ անծանոթ կյանքի բիլ ծովերում նավող նավակի մեջ իբրև ցնորք գայթող կամ երազանք անգին հեռուներից կանչեց իմ Նավզիկեն։ Եվ օրերում ապա տարիներում անդարձ վայրկյաններիս կարմիր ավազի մեջ երազեցի ինձ միշտ, որ կարոտիս կարճած ինձ սպասում է իմ Նավզիկեն, մերթ աղջկա նման, մերթ մանկական տեսքով, մերթ որպես կին տեսած երազի մեջ, մերթ իբրև կույս անեղծ, մերթ մի մանոն լեսկով պատկերացել է ինձ իմ Նավզիկեն, մերթ սպիտակ, որպես մարմարոնյա արձան, մերթ միկենյան կավե մի վազի պես, մերթ եբենյա մարմնով Եգիպտուհի դարձած, հմայել է հեռվից իմ Նավզիկեն, մերթ կոնքերով ողորկ, որպես ձուլած արծաթ, մերթ որպես էգ մի օձ երազի քեզ, մերկ, աչքերով կանաչ մի կին դարձած, անեղծ մի կույս կարծած իմ Նավզիկեն, մերթ շորերով շրշում, մերթ ծածկոցով ծածան, մերթ լուսնային շղար շաքացի պես, ամբողջովին մերթ գոց, մերթ մերկացած, կնությունը բացած, իմ Նավզիկեն։ Նա մերթ կանչել է ինձ սրինգային ձայնով, մերթ քնարի քնքուշ նվագի պես, մերթ տարերով ծանոթ, մերթ միայն նոր, ինձ հարազատ ձայնով, իմ Նավզիկեն։ Վերելքներում անծայր, հովիտներում այնցած, կամ ծովափնյա ոսկե ավազի մեջ, մերթ շառաչուն ծովի, մերթ լճերում անձայն, ես լսել եմ քո քայլքը, իմ Նավզիկե։ Ես սպասել եմ քեզ յուրաքանչյուր վայրկյան, և երազել, որ երթս երազվի քեզ, յուրաքանչյուր վայրում, յուրաքանչյուր վայրկյան, կնոջական ցնորք իմ Նավզիկե։ Եվ հանճարեղ երգում, և հանճարեղ գրքում, և հանճարեղ ամեն կտավի մեջ, և հյուսիսում, և հին արևելքում, և հարավում դեղին, իմ Նավզիկե։ Շրջադարձում, երթում, քայլափոխում ամեն, հսկող հսկա դեպքի կամ դավի պես, ես սպասել եմ, որ կամ դու կամ ես կճանաչենք իրար, իմ Նավզիկե, յուրաքանչյուր բացվող առավոտվա կամ իմ յուրաքանչյուր տեսած երազի մեջ, անգամ մի դուռ է, երբ իմ դեմ բացում քամին, հանդիպումդ եմ հսկում, իմ Նավզիկե։ Մանկությունից իմ լուրջ մինչև կեսօրն իմ թեք, իմ օրերում, անցած երազի պես, ես սպասել եմ, որ ահա կելնես իմ դեմ, ամենօրյա ցնորք իմ Նավզիկե, և իմ գրքերն ամեն, և իմ երգերն անմեռ, և բորբոքուրն իմ այս ծարավի կեզ, ինչ որ արել եմ ես, ինչ անելու եմ դեռ, քեզ գտնելու համար է իմ Նավզիկե։ Եվ միչև օրն այն սև, միչև դառնա նսեմ, միչև ավյունս ամբողջ նվազի, քեզ ես փնտրելու եմ իմ ուղիներում լուսե, անհասանելի իմ սեր, իմ Նավզիկե։ Եվ պոետի հռչակ, և փառքի տենչ խորին, և արնահամ երգի երազի սեր,
Ես տենչացել եմ լոք հավատալով, որ ինձ դեռ սպասում ես դու, իմ նավզիկե, որ վարդերիս անդարձ, տարիներիս հնձած, անդառնալի ցնդած երազի տեղ, իմ օրերի վերջում, իբրև անհուն ընծա, ինձ ժպտալու ես դու, իմ նավզիկե, նայադների նման, կարոտներիս ձայնով կանչել ես ինձ, խոստանալով սիրո անհատնելի հմայք և թողնելով լոկ մահ և կորստի կսկից։ Նայադների նման կարոտներիս ձայնով կանչեց նա ինձ։ Նա խոստացավ սիրո անհատնելի հմայք և ինձ թողեց միայն մահու կսկից։ Նաժիշտներով իր յոթ շրջապատված, նաժիշտներով սիրո և ցավի կես, իբրև հոժար կամքով մահապարտված, ընդունեց սերն իմ սև, իմ նավզիկեն։ Կարոտներիս ծովի կղզիներում անցած, դու իմ կղզին եղար միակ ոսկե, բայց սև աղետ դարձավ և մահացու հանցանք քեզ համար սերն իմ սև, իմ նավզիկե։ Եվ վարդագույն, ինչպես մի վարդագույն մարջան կարոտներիս կարմիր ավազի մեջ, դու ժպտացիր, անցար, աներևույթ դարձար, Ո մահացու իմ սեր, իմ նավզիկե, արդեն նաիվ դարձած նայադների նման քնքուշ ձայնով, խոստանալով գարուն ու գարնանային հմայք, այնով է ինձ կանչում, այնով, ինչպես ուլիս տրված կարոտների սկայմին, նայադների չքնաղ երգին գերի, ամբողջովին տրված իմ հուշերի ձայնին, ես մոտեցա կրկին այն ափերին, միթե կրկին իբրև վերադարձող ուլիս, մի անհնար չքնաղ երազի մեջ, պիտի տեսնեմ կղզին այն, ուր սիրով լի ինձ հանդիպեց մի օր, իմ նավզիկեն, նույն են նայադներն ահա, և կախարդիչ նույն երգը, բայց ավելի անհուն ու հմայիչ, և մոտենում է նույն կախարդական եզերքը, բայց ինչու է այն թվում ինձ ամայի, նույն են ափերը լուրդ, և պտույտի ելած նույն աղջիկներն ահա, և նավզիկեն, բայց նա նայեց անթարթ և աչքերում ցոլած անդառնալի անցածը, երազի պես, և սուզվելով, ինչպես մի վարդագույն մարջան տարիների կարմիր ավազի մեջ, անվերադարձ անցավ և զառանցանք դարձավ, մանկության պես անցած, իմ նավզիկեն։ Նայադների նման կարոտներիս ձայնով կանչեցին ինձ, խոստանալով սիրո անհատնելի հմայք և թողնելով միայն մահու կսկից։ Արկածներիս ծովի կղզիներում անցած ինձ հանդիպեց քանի նավզիկե, որ հեռացավ, անցավ իր կարոտին կառչած իբրև ուրիշ ուլիս, ուրիշի սեր, հեքիաթային, կապույտ իր եզերքին կառչած, իբր ուրիշի սիրո մի նավզիկե,
իր ուլիսին հսկող արքայադուստր դարձավ կարոտներիս կարմիր ավազի մեջ, և կարոտիս կարչած արքայադուստր կարծած քանի չքնախ նավզիկե ընկղմվեցին կորան, որպես կարմիր մարջան կարոտներիս կարմիր ավազի մեջ, արկածներիս կապույտ կղզիներին կարչած վարքյաններիս կարմիր ավազի մեջ միշտ ուրիշի սիրո արքայադուստր դարձավ ինձ հանդիպած ամեն մի նավզիկե, բայց ուրիշի երկրում արքայադուստր դարձած իմ կորցրած ամեն մի նավզիկե ինձ հանդիպեց կրկին և սիրուհի դարձավ իմ երգերի կարմիր ավազի մեջ, երազներում անվերջ երազելով նրանց իմ կրքերի կարմիր ավազի մեջ ինչ որ մնում էր դուրս իմ երգերից գրած իմ չսիրած աղջիկ տվեցի քեզ, տարիներում անցած իմ կարոտին կարչած իմ չերազած միակ իմ նավզիկե, ում սպասում էի կորցրի նրանց, երազներում սիրած, երազի պես, արկածներիս կարմիր կարոտներում փնտրած, ինձ չժպտաց և ոչ մի նավզիկե, և ինչ տալու էի ես աշխարհում նրանց, իմ չսիրած աղջիկ, տվեցի քեզ, ինչ որ դեռ դուրս մնաց իմ երգերում գրած, իմ կրքերի կարմիր ավազի մեջ, ինչ որ տալու էի ես աշխարհում նրանց, կյանքում քեզ տվի, իմ նավզիկե, ուղիներում կյանքի, բիրտ օրերում մեր այս, ինչ որ կարոտ էր, հուր, ես տվի քեզ, որ չմնա երազել, որ երազեմ նրանց, որ չկանչե ինձ էլ ոչ մի նավզիկե, սակայն կրկին նայատների նման, կարոտներիս ձայնով կանչում են ինձ, խոստանալով սիրո անհատնելի հմայք և ինձ տալով միայն մահու կսկիծ, ոչ գգվանքներս քեզ շռայլորեն ցրած գիշերներիս կարմիր երազի մեջ, ոչ կարոտներս անհուն իմ երգերում գրած, չսպառեցին կարոտն իմ, նավզիկե, նայատների նման կարոտների կանչով կանչում ես ինձ, և կանչելու ես ինձ, քանի կյանքում ես կամ, խոստանալով ինձ սեր, տալով կսկիծ, և կկանչեն նրանք, մինչև անշնչացած վարքյաններիս վերջին երազի մեջ, ինձ համբուրե իբրև իր ուլիսին տենչած, վերջին շնչիս կարչած, իմ նավզիկեն։